Ամեն հայ, եթե միմիայն իր համար ապրելու մասին չմտածեր, մեր աղետների մեծ մասը պակաս կլիներ։ Անդրանիկ Զորավար։ Անդրանիկը հայ ժողովրդի ազգային հերոս է, ազգային ազատագրական շարժման գործիչ, փառաբանված հայդուկապետ եւ զորավար։ Ծնվել է 1865 թվականի փետրվարի 25-ին Արևմտյան Հայաստանի Շապինգարահիսար քաղաքում, սովորել է Ծննդավայրի Մուշեղյան վարժարանում։ 17 տարեկանում ահաբեկել է իր հոր նանարգած թուրքին և բանտարկությունից խուսափելու համար գնացել է Կոստանդնուպոլիս աշխատել զինագործարանում։ 1890-ական թվականներին զինվորագրվել է Գուրգենի և Աղբյուր Սերոփի հայդուկախմբերին։ Զենք ձեռք բերելու նպատակով եղել է Սևաստապոլում, Բաթումում, Թիֆլիսում, Կարսում, Սուրբ Էջմիածնում, Թավրիզում, Սալմաստում և այլուր։ Համագործակցել է Հրարտ Ժողքի, Նիկոլ Դումանի, Սեպուհի, Մեծն Մուրադի հետ։ Աղբյուր Սերոփի սպանությունից հետո Տարոնում հայերի ինքնապաշտպանությունը կազմակերպել են Անդրանիկն ու Հրարտ Ժողքը։ Անդրանիկի համբավը տարածվել է հատկապես 1901 թվականի նոյեմբերի Մշոց Սուրբ Առաքելոց վանքի և 1904 թվականի օգոստոսի Ախտամարի կռիվներից հետո։ 1904 թվականի վերջին եղել է Իրանում և այսօր Կովկասում, հանդիպել է հասարակական քաղաքական գործիչների հետ, 1914-20 թվականներին Թիֆլիսում մտերիմ էր Հովհաննես Թումանյանի հետ։ 1905-1906 թվականներին հայ-թաթարական կռիվների ժամանակ զենք հայթայթելու նպատակով մեկնել է Ֆրանսիա և Բուլղարիա։ 1906 թվականին հրատարակել է հայդուկային կռվի իր ռազմուսույցը, մարտական հրահանգներ կանոնագիրքը։ 1908 թվականին երիտթուրքական հեղաշրջումից հետո հանդես է եկել հայ հեղափոխական դաշնակցության և երիտթուրքերի համագործակցության դեմ մերժել թուրքական խորհրդարանի անդամ դառնալու դաշնակցության առաջարկը։ 1912-1913 թվականներին Բալկանյան առաջին պատերազմի ժամանակ Անդրանիկը կազմավորել է հայկական կամավորական վաշտ և բուլղարական բանակի կազմում մարտնչել թուրքական զորքերի դեմ։ Առաջին աշխարհամարտի սկզբին հրավիրվել է Թիֆլիս, նշանակվել ռուսական կովկասյան բանակի կազմում գործող հայկական առաջին կամավորական ջոկատի հրամանատար։ Ղեկավարել է շուրջ 20 հաղթական ռազմական գործողություններ, որոնցից առավել ուշագրավեն հատկապես Դիլմանի ճակատամարտը և Բիթլիսի ազատագրումը։ 1917 թվականին նրա նախաձեռնությամբ հրավիրվել է Արևմտյան Հայաստանում ապրող հայերի առաջին համագումարը, ընտրվել է համագումարի պատվավոր նախագահ և Արևմտահայ ազգային խորհրդի անդամ։ Նույն թվականներին հրատարակել է «Հայաստան թերթը», խմբագիրը Վահան Թոթովենց։ 1918 թվականի հունվարին նշանակվել է հայկական երկրապահ զորամասի հրամանատար, ստացել ռուսական բանակի գեներալ-մայորի պաշտոնյայի աստիճան և նշանակվել Էրզրումի ամրացված շրջանի պաշտպանության ղեկավար։ Ռազմաճակատի կազմալուծման և թուրքական գերակշիռ ուժերի հակահարձակման պայմաններում Անդրանիկն իր ջոկատով նահանջել է Սարիղամիշ, Կարս, Ալեքսանդրապոլ ուղությամբ։ 1918 թվականի հունիսի 4-ին Բաթումում ստորագրվելիք թուրք-հայկական պայմանագրով, որով նախատեսվում էր նաև զինաթափել հայկական ջոկատները, այդ թվում Անդրանիկի զորամասը, դադարեցվել են ռազմական գործողությունները։ Այդ պայմանը սկզբունքորեն անընդունելի համարելով միաժամանակ նորահռչակ Հայաստանի Հանրապետության կառավարությանը վնաս չպատճառելու համար Անդրանիկը որոշել է հեռանալ Հայաստանից։ Հունիսի 2-ին Դիլիջանից անցել է քաղաք Սևան, ապա Նախիջևան, որտեղից մտադիր էր անցնել Պարսկաստան, ընդառաջ գնալ Բաքու շարժվող անգլիական զորքերին և նրանց աջակցությամբ Վանով մտնել Արևմտյան Հայաստան ու շարունակել պայքարը։ Իր զորամասով և շուրջ 20,000 գաղթականներով Անդրանիկը հունիսի 18-ին հասել է Նախիջևան, տեղում կարգուկանոն հաստատելուց հետո գավառը հայտարարել է խորհրդային Ռուսաստանի անբաժան մաս և այդ մասին հեռագրել Բաքվի կոմունայի նախագահ Ստեփան Շահումյանին։ Նախիջևանից Ջուլֆայով Պարսկաստան անցնելով Անդրանիկի զորամասը Խոյի մոտ անակնկալ բախվել է թուրքական 11-րդ դիվիզիայի զորամասերից մեկի հետ և ստիպված վերադարձել Սյունիք։ Զորքի և բազմաքանակ գաղթականության համար ստեղծված բավականին դժվար պայմանների պատճառով Անդրանիկը մնացել է Սյունիքում, հիմնականում Սիսիանում, մինչև 1919 թվականի գարունը, ղեկավարել է Սյունիքի ինքնապաշտպանական կռիվները թուրքերի և մուսավաթականների դեմ։ Սակայն, հիասթափվելով Հայաստանի նկատմամբ անտանտի վարած քաղաքականությունից և դժգոհելով հայրենի կառավարության իր հանդեպ ցուցաբերած վերաբերմունքից, 1919 թվականի ապրիլին եկել է Սուրբ Էջմիածին, զորամասի գույքն ու զենքը հանձնել կաթողիկոսին, զորացրել զինվորներին և մեկնել Ֆրանսիա, իսկ 1922 թվականից հաստատվել ԱՄՆ-ի Ֆրեզնո քաղաքում։ Անդրանիկ Օզանյանը մահացել է 1927 թվականի օգոստոսի 31-ին Կալիֆոռնիայի Չիկո քաղաքում։
Անդրանիկը պատգամել էր իր աճյունը Հայաստան տեղափոխել, որի համաձայն 1928 թվականին այն նախ տեղափոխվել է Փարիզի Պեր Լաշեզ գերեզմանատուն, ապա 2000 թվականին Երևան և ամփոփվել Եռաբլուրում։ Անդրանիկի անունով կոչել են փողոցներ, հրապարակներ, կանգնեցվել են հուշարձաններ, նրա մասին հյուսվել են ժողովրդական երգեր, գրվել վեպեր, բանաստեղծություններ։ Անդրանիկը հայ ժողովրդի ազգային հերոսն է։